Զավո Սալավերդի, ստեղծագործական ընդմիջում։ Ես սիրում եմ քո դաշտերը անմշակ ու արտերդ խոպան դարձած, ոսկուց էլ թանկ հողդ բերի, խորձորերիդ պռունգներից կառչած ժայռերն ամեհի, ընդերքդ անհամար անգին գանձով, անտառներդ անմահական պտուղներով, այգիներդ մեղուների բզզոցներով, աղբյուրներդ սառնորակ ու կյանք տվող։ Ես սիրում եմ լեռներդ Սայրանի գույներով, շենքերդ Սուրենյանցի նախշերով, երկինքներդ Այվազովսկու լազուրներով, երգերդ Կոմիտասի նոտաներով, տաղերդ Ջիվանու բառերով, Թումանյանիդ քառյակները, Տերյանիդ աշունները, Թամանյանիդ կամարները, Մկրտչյանիդ կերպարները։ Պաշտում եմ քո կաթով վրեժ սնող մայրերիս, վախկոտ որդիներին ապտակ տվող հայրերիս, քարից հաց քամող ալեհեր պապերիս, կնճռոտած, կարմրաթուշ, կարպետ գործող, բանջար եփող տատիկներիս։ Ես պատրաստ եմ խելագարվել, ցնորվել, սիրահարվել ամեն օր, վեհ ու շքեղ, առաքինի, գեղեցկության չափանիշ, տիեզերական խորհրդանիշ, կանացի համեստությամբ, մայրանալու գիտակցությամբ, աղջկական գիժ նայվածքով, բարոյական պահվածքով, հայ լինելու գաղափարով ու գեներով, հոգեպես, ֆիզիկապես չտեսնված սիրունությամբ հայուհուն։ Հերոսներիդ շիրիմներին Արցախ եմ պարտք, զինվորներիդ զենք ու թիկունք եմ պարտք, սևազգեստ մայրերիդ տղա եմ պարտք, սխալ հային ապտակ եմ պարտք, դավաճանիդ ճակատին մի փամփուշտ եմ պարտք։ Դու առանց մեզ ո՞ւմ ես պետք, Հայաստան, ես առանց քեզ հայ չեմ, Հայաստան։ Մեկնաբանություններում կգրեք, որ հատվածը ձեր դուրն եկավ։